Բնապահպանի անվան տակ Ադրբեջանի հատուկ ծառայությունների աշխատակիցներն ու զինվորականները Արցախ-Հայաստանին կապող միակ ճանապարհը փակեցին Շուշի քարին տակ հատվածում։ Նրանք պահանջում էին, որ այդ հատված գա խաղաղապահ զորախմբի հրամանատարը։ Ճանապարհը փակելուց հետո խաղաղապահները երկու կողմից արգելապատնեշներ դրեցին Արցախից դեպի Հայաստան եւ Հայաստանից Արցախ ճանապարհին սկսեցին կուտակվել մեքենաներ։ Քիչ անց այդ հատվածում խաղաղապահները սկսեցին կուտակել լրացուցիչ ուժեր։ Այս բողոքի ակցիան ներկայացումը հենց սկզբից ուղեկցվում էր ադրբեջանական լրատվամիջոցներով, որոնք ուղիղ հեռարձակում էին այնտեղ տեղի ունեցող ներկայացումը։ Ամբողջ ընթացքում այսպես կոչված բնապահպանները սադրում էին խաղապահներին։ Այս առումով հատկապես ագրեսիվ էին այսպես կոչված լրագրողները։ Это моя территория, это территория Азербайджана. Я не трогаю тебя. Есть эта зона. Эту садранки վայրում հայտնվեցին զինվորական համազգեստով ադրբեջանցիներ, որոնք իբրև թե լրագրողներին էին ուղեկցում։ Այդ ընթացքում ադրբեջանցի սադրիչները սկսեցին վրաններ տեղադրել ճանապարհի վրա, ցույց տալով, որ չեն պատրաստվում հեռանալ։ Բնապահպան զինվորականները սկսեցին ապատեղեկատվություն տարածել, իբրև թե խաղաղապահների մի մասը Արցախի բնակիչներ են։ Նրանք տեսախցիկների առաջ սկսեցին շոու բեմադրել։ Հետո հայտնվեց գլխավոր շոումենը, հայերենին փայլուն տիրապետող հատուկ ծառայությունների աշխատակից Թելմանը, որը հանգամանքների բերումով այս անգամ բնապահպան էր խաղում։ Նա տեսախցիկների առջև հայտարարեց, որ Արցախի բնակիչներն իրենց քաղաքացիներն են։ Արի ստեղ Ղախբեջան, այդել լսի։ Եկեթաս տունը կպատմես։ Սա եւս հատուկ ծառայություններում աշխատող Թելմանն է 44-օրյա պատերազմի ժամանակ, որտեղ ցույց է տալիս թուրքական գորշ գայլերը ահաբեկչական կազմակերպության ժեստը։ Նրա թիկունքում գրված է, որ իրենց նպատակը Երևանն է։ Ավելի ուշ նա հայտարարեց, որ իբրև այլևս հատուկ ծառայություններում չի աշխատում։ Ես ժամանակին իհարկե եղել եմ Վարշավա, բայց ես այսօր արդեն ձեզ ասած մարդը չեմ։ Օրվա երկրորդ կեսին ճանապարհը փակած մոտ 30 ադրբեջանցի սադրիչները վառարաններ տեղադրեցին Արցախ-Հայաստանի կապող միակ ճանապարհին։ Ճանապարհի խցանումը երկու կողմից էլ այդ ընթացքում ավելանում էր։ Ամեն անգամ կամ ես գլխից փակում ես, այն ինչ պետք է մի վերջը։ Այս ներկայացմանը զուգահեռ Արցախի մեծ թվով քաղաքացիներ հավաքվեցին ու գնացին դեպի Շուշիի անցակետ։ Առաջին անցակետի մոտից Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանի առաջարկով ցուցարարների մի մասը վերադարձավ Ստեփանակերտի վերածննդի հրապարակ, հետագա քայլերը քննարկելու համար։ 250 գա, եթե կրկնվում է արդեն, ժողովրդ հոտը կա, արդեն մտնելու են տունդ։ Երեք ուտաշկի դեմը բռնաբար են, ինչիք մտածում հայեր, ինչիք մտածում, ես հասկանում չում։ Արցախի առողջապահության նախարարությունը հայտարարություն է տարածել, որ ճանապարհը փակելու հետևանքով աննար է դարձել Արցախից հիվանդների տեղափոխումը։ Հնարավոր չէ նաև բժշկական պարագաների մատակարարումն Արցախ։ Տեղի ունեցածի վերաբերյալ հայտարարություն է տարածել նաև Արայիկ Հարությունյանը։ Համոզված ենք, որ ռուսական խաղապահ զորակազմը, որպես մեր ժողովրդի ու ճանապարհի անվտանգության երաշխավոր, կկիրառի բոլոր գործիքակազմերը կանխելու նման սադրանքները եւ պայմանավորվածությունների խախտումները ուղղված մեր ժողովրդի կենսական իրավունքների ու շահերի դեմ։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կազմակերպած սադրիչ գործողությունները խստորեն դատապարտել են Արցախի խորհրդանի բոլոր խմբակցությունները։ Նրանք կոչ են արել խաղաղապահներին կոշտ միջոցներով բացել ճանապարհը։ Միջազգային հանրությանը կոչ են կանում կոնկրետ քայլերով գործողություններ ձեռնարկել զսպելու Ադրբեջանի ագրեսիվ նկարտումները։ Ռուս խաղաղապահներին հորդորում ենք Եռակողմ համաձայնագրի շրջանակում առավել կոշտ միջոցներով կանխել ադրբեջանցիների նմանօրինակ հակամարտկային գործողությունները։ Շնամու այս գործողությունների հետևանքով Արցախում 120,000 մարդ մնացել է շրջափակման մեջ։ Այս գործողությունները կոպտորեն խախտում են միջազգային իրավունքի նորմերն ու Եռակողմ հայտարարության դրույթները։ Զորափարոյան, ժամը լրատվական։